Հիմա 70 եւ ավելի միլիարդ շահույթ ունենալու դեպքում մարդը չի վերցրել իր շահույթը։ Ես ձեզ պատճառն էլ կարող եմ ասեմ, որովհետեւ այդ շահույթը չվերցնելը ենթադրել է շահույթը օգտագործել ներդրումների նպատակով։ Հիմա երբ որ մարդ այսպես $1 միլիոն որ հաշվենք 180-200 միլիոն $, շահույթ ունեցող մարդը տվել է ամենաշատը 50 միլիոնի երաշխիք եւ ասում են ինչի ես տվել, եթե չի ավարտվել, այսպես ասած, այդ գործողությունը։ Հիմա շատ կարևոր երկու հանգամանքի մասին եմ ուզում խոսել, որպեսզի մեր հայրենակիցները ուղիղ եւ ուշադիր լսեն եւ հասկանան, որ իրենց խաբել են, ինչպես միշտ ես ասում եմ։ Եթե հիշում եք, մի փոքրիկ շոու բեմադրվեց փոքրիկ խմբակի ղեկավարի եւ ժամանակավոր կառավարչի մասնակցությամբ համար 1 մասնաշենքում զեկուցում էր հեծի հետ կապված այդ թեմաները եւ այնտեղ այսպիսի արտահայտություն եղավ, կարող ենք բառերը չեմ կարող հիշել, բայց միտքը հետեւյալն էր, որ կարող ենք ենթադրել, որ այդ համակարգը ջնջվել է ինչ որ բան թաքցնելու համար։ Այնտեղից պատասխանը հնչում, այո, կարող ենք։ Դատարանը ֆիքսեց, որ այդ համակարգը չի ջնջվել նախ առաջին հերթին, այսինքն չկա ապացույց, որ դա ջնջվել է, նախ դիտավորությունը բացառում է, երկրորդը չի ուսումնասիրել ընդհանրապես արդյոք ջնջվել է կամ արդյոք վերականգնման ենթակա է թե ոչ։ Դա մի սուտ, ուղղակի սուտ, բառից բուն իմաստով, թող դատի տան, թող հերքեն, չգիտեմ ինչ անեն։ Երկրորդ հանգամանքը հավելագրումների հետ կապված, երբ որ ճեպազրույցներից մեկի ժամանակ ասվեց մտել են 3 միլիոն մարդու գրպանը։ Դատարանը ասեց, որ սուտ եք խոսում։ Դատարանը իր որոշումով ասեց, այդ հայտարարողին համապատասխան անձին ասեց դուք սուտ եք խոսում։ Դա չի հիմնավորվում որևիցե ձևով։ Եվ երրորդ շատ կարևոր հանգամանքը, եթե հիշում եք, փոքրիկ խմբակի շատ ներկայացուցիչներ ուղիղ հայտարարում էին, որ դաժողօրինակներով, չէ՞, հիշեք, այն ժողովուրդ ջան, այն հոսանքը, որ դուք գումարը տանում վճարում եք հոսանքի համար, այդտեղ նաև ներառված են այն վարկերը, որոնք վերցրել են, այդ տոկոսները, որոնք տրվել են եւ այլն եւ այլն։ Մի քանի անց կա, չեմ ուզում իրենց անունները տալ, ուղղակի իրենք լավ գիտեն, դուք էլ գիտեք ովքեր են այդպիսի բաներ հայտարարել, եւ ՀՄԿ-ի եթերում, եւ ազգային ժողովում, եւ այլն եւ այլն։ Հիմա հարց. արդյոք այդ մարդիկ, երբ որ խոսում են տղամարդկությունից, չէ՞ ասում են տղամարդ են, գրազեր են որոշում գալ, փոխել գրազի նյութը փոխել, բերել իրենց ուզածով ներկայացնել, բնականաբար պատասխանը ստացել են մեր գործընկերների կողմից։ Հիմա արդյոք պատրաստ են այդ տղամարդիկ, իմ խնդրանքը ձեզ ուղիղ հարց տակ, ձեր կողմից ընտրված թղթի վրա անկախ, բայց փաստացի կախված, կախյալ հանձնաժողովի նախագահ ուղիղ հայտարարեց, որ այդ վարկերի տոկոսները չեն մտնում սակագնի մեջ, այսինքն ինչքան ուզում է վարկ ունենա հեծը, տոկոսները սպասարկում է սեփականատերը իր միջոցներից։ Երկրորդը ֆիքսեց, որ 3 միլիոն մարդու գրպան չենք մտել, այսինքն չի ապացուցվել։ Երրորդը ֆիքսվեց, որ ԲԱ համակարգը խափանվել է եւ ոչ մեկ չի կարող ասել դա չի վերականգնվելու։ Ընդ որում խոսվում էր մոտարապես 70 միլիարդ այսպես փոշիացնելու մասին, չէ՞, այդ համակարգի վրա այդքան գումար է դրվել եւ եթե այդ համակարգը չի աշխատում, նշանակում է փոշիացվել է եւ այլն։ Հիմա արդյոք այդ մարդիկ պատրաստ են ներողություն խնդրել Սամվել Կարապետյանից, տղամարդավարի, չէ՞, որ տղամարդը սխալվում է, ենթադրվում է պետքա ներողություն խնդրել կարողանա։ Իմ խնդրանքը ձեզ լրագրողներ, խնդրում եմ ուղղակի հարցնեք, տղամարդավարի պատրաստ եք ներողություն խնդրել Սամվել Կարապետյանից։ Ձեր մեղմ ասեմ, եթե խնդրի, շատ նորմալ է։ չեք շահելու դրանից։ Չէ, ընդհանրապես ժողովուրդը կհասկանա, որ իրենք խաբել են կամ այսպես մեղմ ասած չեն իմացել, իսկ պետական լուրջ պաշտոնյայի համար չիմանալը եւ հայտարարելը եւս խնդիր է։ Իսկ իմանալ եւ հայտարարելը Վայր ջան, ամեն դեպքում ես կարծում եմ, որ տղամարդու համար սխալվելու դեպքում ներողություն խնդրելը ճիշտ է։ Իսկ իրենց ներողություն խնդրելով մեր ժողովուրդը կհասկանա ինչ է կատարվում։